Վահովի Կապրամյանն արդեն 2 ամսից ավել է վարչապետ է, որևէ դրական տեղաշարժ տեսել եք։ Ահա ես նայեմ։ Չէ։ Չէ, անկեղծ ասած չէ։ Ակնկալում եմ, բայց առայժմ չեմ տեսել, որովհետև այս նշանակումները մեկը-մեկի շղթան հարցից են։ Ոչ մի տարբերություն չկա։ Թերթ են կարտում տեսնում, ենք փեսայի աչը գիտեն ինչ։ Գիտեն այնքան փոքր է, որ ամեն ինչ տեղյակ են քելում։ Մենց որ պետք է սպասենք լավը լինի երևի թե։ Այսինքն կարդացել եք դեպքը։ Ինքն էլ աշխատի, որ լավը լինի։ Ինքը պետք է շատ ցանկանա, մենք էլ պետք է պահանջենք, որ չպահանջենք էլ նույն ձևի։ Դրական չէ, չեմ նկատել։ Իսկ հավատում եք, որ նա սկսելու է իր բարեկամներից, հարազատներից, բերելու է հարկային դաշտ։ Ոչ մի դեպքում չի բերի։ Իր շրջապատը արդյոք այնպիսին է, որ կարող է այդ թիմով անի։ Որտեղ մեջները այնպիսի մարդիկ կան այդ հավաքած խմբի, որ հավատ չեն ներշնչում անձամբ, ինձ անունները չտամ, բայց որ գիտես նրանց անցած ուղի, նրանց բանը, այդ ինչպես պետք է վերափոխվեն։ Խոստումներ շատ տալիս են բոլոր ղեկավարներն էլ, բոլորն էլ, ովքեր էլ որ իրենց աթոռները ամրացնում են ու վերջում չգիտենք, բայց հենց որ հույս ունենք, այսին հույսասմա վերջում ամերնում, տեսնենք ինչ կլինի։ Եթե իրեն մտերիմ հարազատներով իրեն շրջապատի, ինք իրա թիկունքն ամրապնդում փաստորեն եւ ոչ թե մտածումա կոնկրետ դեպքում, ասենք ժողովրդի մասին։ Ես որ սկսեմ խոսել, շատ վատ բաներ եմ ասելու, շատ վրթված եմ, ահա որ պետք չէ ինձ խոսի, մի խոսած։ Արդեն ժողովուրդը խափված են, էսի կգա լապ կնի, սա կգա լապ կլինի, բայց ոչ մի փոփոխություն չկա։ Ոչ բանը չի լինի, ով գալիս է ինք իր ծանոթի, խնամի բարեկամ, փեսա եւ վերջ։ Ամեն մեկը որ իր ծանոթներին տեղավորի, իմ աղջիկս ասում գլաձոր համասարանը վերջացրած ծանոթունը, ծանոթն էլ փողնա։ Եթե մանկավարժ ուզեմ տեղավորեմ, 5000 դոլար փող են ուզում մանկավարժ աշխատելու համար։ Հետ դուք ընդունից լավ գիտեք, ես էլ ինչ ասեմ։ Մենք դեռ հույսեր ունենք, մտածում ենք, որ լավ կլինի, մտածում ենք, որ ինքը ճիշտ ձևով է մտածում մեր երկրի մասին։ Դեռ ոչինչ չենք տեսել, նույն վիճակն է, ինձ թվում է։ Պատկերացրեք, որ արդեն ոչինչի հետ չենք, ոչ մի բանի մասին չենք հետաքրքրվում, որովհետև ոչինչ չի փոխվում։ Ինչ պիտի արվի, որ փոխվի։ Չգիտեմ ինչ պիտի արվի, բայց մի բան, որ պիտի արվի, այդ թող իրանք մտածեն։ Ինչ է գնալ, նույն բաներն աճի։